այդքան սիրում եմ։ Դուք եք մեր ազգի ապագան։ Բրավո! Ու այո, մենք ինձ ու ձեզ հետ միասին պիտի գիտակցենք, որ օրինակ երեկ մի հատ քեֆի էի, մշակույթի նախարարության հրավիրած, ահա որ վատ էի զգում։ Այսօր որտեղ ի պաշտոնե տենց հաստատվել, ինչ-որ քեֆերի եմ կանչում, մշակույթի նախարարության, կրթության նախարարության քեֆին էի, ու ասեմ ձեզ, որ ինձ լավ զգացի։ Գոնե լողացած էին, գոնե ինչ-որ կիրթ, բարեկիրթ մարդկանց դեմքեր տեսա։ Ու ուզում եմ ձեզ ասեմ, իմ սիրելիներս, իմ ընկերներ, իմ աշկերտներ, իմ ուսանողներ, այո, մենք պիտի հասկանանք, որ մենք ահավոր մեծ պատասխանատվություն ունենք այս ժողովրդի, այս 5000 տարեկան ազգի առաջ։ Մենք պարտավոր ենք լինել իսկական, մենք պարտավոր ենք լինել հոգևոր, մենք պարտավոր ենք լինել շնորհալի ու մասնագետ։ Տաղանդը, հանճարը Աստված դա տալի կամ չի տալի։ Ես ձեզ բոլորիդ սիրում եմ։ Ես իսկապես շատ եմ ուրախ, որ այսօր մենք իրար հետ նոր տարի ենք անում, որտեղ մենք հայերս կորցրել ենք իրար սիրելու, իրար լավ բաներ ասելու, իրար հետ քեֆ անելու ունակությունը։ Նկատեք բերել, որտեղ երբ որ ես պուճուր տղա էի, հələ խոզի խորոված չկար, գառի խորոված էր, հերս ինձ անդադ ձեռքս բռնած տանում էր տարբեր տեղեր։ Ու ինձ տխուր էր, ասում էի, տենաս էս բիձենխի է ինձ տանում արա։ Հիմա հասկանում եմ, մենք պարտավոր ենք իրար ձեռք տված մեր պապերի, մեր այրների վարձքը, կայքը, ապրածը, զգացածը իրար փոխանցել։ Ես ու իմ ընկերները ամենակորված սերունդն ենք այդտեղ, ասեմ ձեզ, որտեղ 89-ին մենք անձամբ ես արդեն ունեի թատրոն։ Կներեք, որ այսօր ասում եմ ես, այդտենց ստացվեց հիմա, խոսեցի, ասացի ես։ Երկրաշարժը երբ որ եղավ, Դիսիդենտ Մազմանյանի տղա Մազմանյան Արմենը, այս սովետական երկրի քաղաքական բանտարկյալ Աղասի Մազմանյանի տղեն այն երկրում արդեն ուներ թատրոն։ Ու արդեն Մոսկվայում ու Յուգոսլավիայում փառատոներին մասնակցում էր։ Իմ մասին չեմ ասում, իմ սերնդի մասին եմ ասում, Յուրայի մասին եմ ասում, Արմեն Մելիքսեթյանի մասին, Հրանտի մասին եմ ասում։ Մենք կարգին տղեկ ենք, золотое поколение, просто մեր վզին կոտրվեց այս ամբողջը։ Բայց մենք դժգոհ չենք, ոչինչ։ Եթե անգամ մենք ինչ-որ բան չհասցրինք, չկայացանք, ես ուզում եմ, որ մենք կայանանք ի դեմս ձեզ։ Ես ուզում եմ, որ այո, այս բուհը դառնա մեր հոգևոր, ազգային, մտային, զգայական, բարոյաէթիկական, արժեքային համակարգի նոր սահմանադրության բուհը, ստեղ գրվի, ոնց պիտի լինի հայը, ինչ է հայ կլասը, ինչ է հայ արտը, ինչ է հոգևորը։ Այդպես ուզում եմ ձեզ հետ ամբիցիոզ, որպես Մազմանյան Արմեն ռեկտոր, իմ ընկերների հետ ու ձեզ։ ձեզ հետ հասկանանք, որ դուք առավելություն չեք, որ դերասան եք, ու արտիստ եք, դուք պարտավորություն եք, մենք պարտավոր ենք այս ազգի առաջ, մենք անելիք ունենք և առաջինը պիտի սկսենք կրթվելուց, ընդունում եք դա։ Ես ձեզ ցավը տանեմ, շնորհավոր եմ, տալիս եմ ձեզ։